Chevrolet-ի վարորդ առաջացը կանչնացում կանգնեք Chevrolet-ի վարորդ։ Վարորդին կանգնեցրել են լուսաթափանցելիության սահմանված չափը խախտող ապակիներով երթևեկելու կասկածանքով։ Ձեր տրանսպորտային միջոցը լուսաթափանցելիության չափը 4% է, ընդամենը 70%-ի փոխարեն հարգելիս։ Վարորդը տուգանվեց 25,000 դրամով։ Միայն մեր նկարահանող խմբի հետ շրջելիս բարեկային ծառայողները 20 րոպեում նման երկու խախտում արձանագրեցին։ Հարգելի վարորդ, ձեր մոտ 3.1% լուսաթափանցելիությունն է ընդհանուր, որը լուսաթափանցելիության չափի խախտում է։ Վերջին շրջանում սոցցանցերում տեսանյութ է տարածվել, թե լուսաթափանցելիության սահմանված չափի խախտման համար Պարեկին նշանակած վարչական տույժը իրավաչափ չէ։ Տեսանյութում պնդումը հիմնավորվում է, թե իբր լուսաթափանցելիության չափը սահմանող կառավարության 2007 թվականի հունիսի 28-ի 955N որոշումը ուժը կորցրած է ճանաչվել, իսկ 2011 թվականին ընդունված մաքսային միության տեխնիկական կանոնակարգը իրավաչափ չէ։ Պարեկային ծառայությունից հայտնում են, ապա տեղեկատվություն է։ Մենք ներկայումս ունենք գործող կառավարության որոշում, խոսքը 2007 թվականի 955N որոշման մասին է, որով հստակ սահմանված է, որ լուսաթափանցելիության թույլատրելի չափերը սահմանվում են ՀՀ օրենսդրությամբ։ Ինչպես գիտենք, միջազգային պայմանագրերը ևս հանդիսանում են ՀՀ իրավական համակարգի բաղկացուցիչ մաս, ուստի ամբողջովին իրավաչափ է, որ Պարեկային ծառայողը լուսաթափանցելիության չափի խախտման վերաբերյալ արձանագրություն կազմելիս հղում է կատարում մաքսային միության կանոնակարգին։ Հարություն Իսահակյանի խոսքով լինում են դեպքեր, երբ վարորդները ընդդիմանում են եւ նշում, թե մեքենան իրենց բնակարանն է եւ Պարեկային ծառայողը իրավունք ունի ձեռքը մցնել սրա եւ զննել ապակու լուսաթափանցելիությունը։ Երբ որ ավտոմեքենան գտնվում է երթևեկության մեջ, բնականաբար այդ ժամանակահատվածում չի օգտագործվում բնակության համար, թեկուզ ժամանակավորապես, ու հետևաբար չի կարող ընկալվել որպես բնակարան։ Եվ այն սահմանափակումները, որոնք որ քաղաքացիները վկայակոչում են, վերաբերելի չեն։ Հարություն Իսահակյանը հավելում է, զնության իրականացմանը խոչընդոտելու դեպքում Պարեկային ծառայողն իրավասու է ընդհուպ հարկադրանք կիրառել։ Պարեկային ծառայությունից հայտնում են, 2023 թվականի հունիսի 1-ից մինչև օրս լուսաթափանցելիության թույլատրելի չափի խախտման 28339 դեպքի արձանագրվել, բեկանվել է ընդամենը 1%-ը։ Քրիստիան Թորոսյան, Դավիթ Մաճկալյան, Նուրեր։